Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Քննարկման եմ ներկայացնում ոստիկանության ոլորտի բարեփոխումների կարևոր ուղղություններից մեկի ձևավորման ուղղված նախաձեռնությունը։ Ոստիկանության բարեփոխումների շրջանակներում ոստիկանությունը զարգանալու է որպես մասնագիտացված կառույց 4 հնասյունային ուղղություններով, և ոստիկանության գվարդիան այդ թվում է, և գվարդիայի ձևավորումը նախատեսված է եղել թե կառավարության ծրագրով, և թե նաև ոլորտային ռազմավարությամբ։ Հետևողական օրերին իրականացնելով բարեփոխումների մերօրակարգը, ունենալով նաև ազգային ժողովի հետ ծերտ համագործակցություն և նաև քաղաքացիական հասարակության մեր գործընկերների մշակվել և Եվրոպայի խորհրդի փորձագիտական աջակցությամբ մշակվել և միջազգային դրական փորձաքննության է արժանացել ոստիկանության գվարդիայի մասին օրենսդրական նախաձեռնությունը։ Նշեմ մի քանի հիմնադրութային կարգավորումներ, որոնք որ նախատեսված են փաթեթով։ Նախ-առաջինը սահմանվում է ոստիկանության գվարդիայի նոր կարգավիճակը, այս պահիդրությամբ ոստիկանության զորքերը համատեղում են ներքին և արտաքին անվտանգության ապահովման երկու ֆունկցիոնալը, և ըստ այդմ հիբրիդ կառուցվածքով է հանդես գալիս ոստիկանության կազմում, ինչը թույլ չի տալիս կենտրոնանալ դրանցից որևէ մեկի վրա լիարժեքորեն և ապահովել այդ ֆունկցիայի սպասարկումը։ Եվ հաշվի առնելով նաև քաղաքացիական վերահսկողության ներքո անցումը նախարարության ձևավորմամբ, տրամաբանական է ոստիկանությունում թողնել միայն այնպիսի ֆունկցիաներ, որոնք մաքուր զուտ ոստիկանական են և չեն առաջացնում որևէ երկակի կարգավիճակ։ Եվ ըստ այդմ առաջարկվում է ոստիկանության զորքերի ի տարբերություն ոստիկանության զորքերի ներկայիս կարգավորմամբ ոստիկանության գվարդան չներառել այլ զորքեր օրենսդրական բնորոշման մեջ։ Ըստ այդմ արտաքին անվտանգության ապահովման ուղղակի պարտականություն գվարդան չի ունենա, սակայն հաշվի առնելով ընդհանուր ֆունկցիոնալը ոստիկանության, նախատեսվել են այնպիսի գործառույթներ, որոնք առավելագույնս կարող են արտաքին անվտանգության ժամանակ սպասարկել երկրի պաշտպանությունը և միևնույն ժամանակ չբացառել ոստիկանության մաքուր զուտ ոստիկանական կարգավիճակը ոստիկանության գվարդիայի։ Անմիջական գործառույթները ևս հստակեցված են այստեղ, այն գործելու է որպես լիարժեք նոր կառույց, այսինքն չի լինելու ոստիկանության որևէ ստորաբաժանման իրավահաջորդի, ինչը չափազանց կարևոր դերակատարում ունի ընդհանուր պրոցեսում։ Ցեսները ճիշտ կազմակերպելու տեսանկյունից կունենան 3 մարզային հիմնական ստորաբաժանումներ, որոնք որ կսպասարկեն հասարակական կարգն ու անվտանգությունը։ Ոստիկանության զորքերի հրամանատարի պաշտոնը այսօր ներառված է բարձրագույն զինվորական պաշտոնների ցանկում, և հաշվի առնելով այն, որ երկակի կարգավիճակից դուրս են գալիս, այստեղ կնախատեսենք մաքուր ոստիկանական պաշտոն ոստիկանության գվարդիայի ղեկավարի մասով, և նա կհամատեղի նաև փոխ ոստիկանապետի պաշտոնը, հետևապես կնշանակվի ներքին գործերի նախարարի կողմից։ Շատ կարևորում եմ այն, որ Փաթեթը ունիվերսալության սկզբունքով լիովին նոր կառուցակարգ է բերում ուժային միջոցների գործադրման մասով, ֆիզիկական ուժ, զենքի գործադրում, հատուկ միջոցների գործադրում, և այստեղ շատ կարևոր է ունենալ նոր ստանդարտ, որը թույլ կտա տարբեր օբյեկտիվ մտահոգություններ փարատել և ի վերջո նաև որակական առումով նոր ստանդարտի բերել ուժային միջոցների գործադրման մեր պրակտիկան։ Հարգելի գործընկերներ, փոփոխությունների տրամաբանության մեջ կարմիրթելով անցնում է հատկապես կրթության կազմակերպման կարևորությունը, և այստեղ նախատեսում ենք, որ գվարդիայի մաս կարող են կազմել միայն այն ծառայողները, որոնք կանցնեն հատուկ կրթություն և կրթությունը բարեհաջող կհաղթահարեն։ Օրենքի մակարդակում առաջին անգամ նախատեսվում է վերապատրաստման կոնկրետ պարտականություն տարեկան կտրվածքով, ընդ որում օրենքի մակարդակում նախատեսվում է նաև թեմաները։ Խոսքը վերաբերում է քաղաքացիների հետ շփվելու էթիկական սկզբունքներին և գործունենք զանգված այն միջոցառումների հետ, հոգեբանական կապ հաստատելու, բանակցություններ վարելու հմտություններին, ընդհանուր մարդու հիմնարար իրավունքների հետ կապված իրենց գործառույթների, և ինչը կարևոր է, կրկին ուզում եմ շեշտադրել, ուժի և հատուկ միջոցների համաչափ և արեստավար կիրառման հմտություններին։ Երկու արգելք ենք վերածրել հարակից փաթեթով, հիմքում ունենալով Վենետիկի հանձնաժողովի և ԵՀԿ ԺՄԳ-ի դիտարկումները։ Վերածվել է ՀԱՎԿ Հանրապետության նախագահի, ազգային ժողովի, կառավարության նստավայրերի, դատարների կամ քրեակատարողական հիմնարկների բնականոն գործնեությանը սպառնացող հեռավորության վրա անցկացնելու արգելքը, և ինքնաբուխ և շտապ հավաքների անցկացման համար օրենքով սահմանված առավելագույն ժամկետը չգերազանցելու պահանջը։ Այս երկու արգելքների համար այժմ նախատեսված է վարչական պատասխանատվություն, և հետևապես վարչական պատասխանատվությունը փաթեթով առաջարկում ենք դուրս բերել։ Կարճ նկարագրեմ նաև ժամանակագրական պատմությունը, ինչպես ենք պլանավորում ուժի մեջ մտնելու հետ կապված հարցերը։ Սեպտեմբերին երկրորդ ընթերցման
ներդրեցման քննարկելու պայմաններում կնախատեսենք ուժի մեջ մտնելու ավելի կոնկրետ ժամկետ, այն այս պայդրությամբ սեպտեմբերի 1-ն է։ 6-ամյա ժամկետ կտրամադրենք իրավական ակտերի մշակմանը մեր ծառայողների մեծածավալ վերապատրաստումներին, որոնք որ կսկսվեն հոկտեմբերից եւ արդեն մինչեւ հունվարի 10 2025 թվականի կունենանք վարձայի հրամանատարի նշանակում, որից հետո արդեն 2-ամյա ժամկետում կավարտենք աշխատանքները։ Թերևս հաջորդ այսքանի շնորհակալ եմ։